Էսօր Սերգեյ Բակրատյանը ես եմ։ Հարգելի գործընկերներ, նախագծի փիլիսոփայությունը որևէ մեկը դեմ չի։ Ինձ համար բացարձակ, կոնկրետ ինձ համար բացարձակ նշանակություն չունի։ Նախագահ, վարչապետ, նախարար, նախկին հարկայինի պետ, նախկին ժեկի պետ, եթե գույքը անօրինական է, ապա դրա օրինականությունը անպայմանորեն պիտի ապացուցվի։ Դա միանշանակ է, դա ինձ համար բացարձակ աքսիոմ է։